խաղը ոնց պլանավորել ենք համարյա այդձև դասավորվեց մեր համար բացես արագ գոլից տղաները շատ լավ աշխատանք կատարեցին ես շնորհավորում եմ մեր տղաներին այս աշխատանքը կատարելու այս աշխատանքին հավատալու համար ոչ մեկը չեմ առանձնացրի մեր մոտ թիմային աշխատանք է մեր թիմում բոլորն էլ կարևոր են մեր մոտ չկան ջոկերներ ու ուրիշ խաղակարտեր մեր մոտ բոլորը ունեն հստակ իրենց դերը կապված խաղի բնույթից Ռաֆան Մովսյան առաջի անգամ էր խաղում երկար դաթարից հետո լավ տպավորություն էլի թողեց ինքն էլ ստացավ իր շանսը կարելի ասել օգտագործեց բայց ես իրան մտնելուց առաջ փոխարեն մտնելուց առաջ ասի որ սա քո շանսը չի ինքը դեռ իր շանսը կստանա այնպես որ մեր մոտ բոլոր ֆուտբոլիստները կարևոր են դաժե այն ֆուտբոլիստները ովքեր չեն խաղում երկար ժամանակ